Դիմում եմ Հայաստանում Yandex Taxi-ով սպասարկվող բոլոր անձանց։ Դուք էլ եք նկատել, որ այս ժամանակներում, նախընտրական ժամանակում, ընտրությունների ժամանակ եւ ետընտրական ժամանակաշրջանում Yandex-ը սկսել է տեխնիկական պրոբլեմներ ցուցաբերել, օրինակ կոնկրետ պատվերի ժամանակ որևէ մի հասցե ենք տեղադրում, ինքը այլ հասցե է տրամադրում։ Որևէ մի կետ ես նշում, այլ կետ է ինքը նշում, այսինքն տեխնիկական պրոբլեմներ են սկսում։ Ինչի եմ ես դա նշում նախընտրական շրջանը, որովհետև մինչ այդ այդպիսի պրոբլեմներ չեն եղել։ Ուստի ինձ մոտ առաջանում է այդպիսի մի հարց. դա արդյոք կապ ունի քաղաքականության հետ։ Միգուցե Yandex-ի սրտի վարչապետը այլ մարդ էր եւ իրանց սրտի վարչապետը բավարար քվե չի ստացել, դրա հետ է կապված այս խնդիրը, կամ բացարձակ դրա հետ կապված չի, այլ խնդրի հետ է կապված։ Եկեք մի հատ հասկանանք ինչումն է պրոբլեմը, եւ եթե պրոբլեմը իսկականից քաղաքականության մեջ է, ուրեմն մենք պետք է մտածենք դիվերսիֆիկացիայի մասին, Yandex-ից տեղափոխվել այլ ապաքաղաքական սերվիսներ։ Շնորհակալություն։